Ucom-ը 5G-ն Երևան բերեց։ Ընդլայնման շնորհիվ ընկերությունը դառնում է ամենալայն 5G ծածկույթ ունեցող հեռահաղորդակցության օպերատորը մեր երկրում։ 36 քաղաք, 19 բնակավայր, մինչև Դիլիջան ավտոճանապարհ ու Բագրատաշեն, Բավրա, Ագարակ սահմանային անցակետեր։ Կարևոր քայլ է թվային փոխակերպման ճանապարհին, ընկերության գլխավոր տնօրենն է ասում։ Մեր ռազմավարության շրջանակում 5G ծածկույթը լինելու է ամենուրեք, բոլոր Հայաստանի տարածքում, բոլոր մեր հայրենակիցների համար։ Եւ աշխատանքները շարունակվելու են այս տարի, եւ աշխատանքները շարունակվելու են հաջորդ տարի, եւ դա շարունակական բնույթ է կրելու։ Եթե նայենք ստատիստիկորեն, 1/3 աշխարհի երկրներում կան 5G, եւ Հայաստանը այդ ցուցակներում է, որը հպարտություն է տալիս որպես Հայաստանի քաղաքացի, որպես բաժնետեր եւ որպես Ucom, որը անընդհատ նորարարության եւ նոր տեխնոլոգիաների ներդրումով է զարգանում։ Ucom-ի 5G ցանցը նախագծվել եւ կառուցվում է Nokia-ի հետ համագործակցությամբ, օգտագործելով վերջինիս առաջադեմ տեխնոլոգիաները ապահովելու աննախադեպ արագություն։ Մենք կառուցել ենք հզոր, գերարագ արձագանքող եւ արդյունավետ 5G ցանց, որն օգնում է Ucom-ին ապահովել բացառիկ փորձառություն իր բաժանորդների համար։ Այն կաջակցի բիզնեսներին իրենց թվայնացման ճանապարհին եւ անհատներին գերարագ կապ կտրամադրի։ Մեր գործընկերությունը Ucom-ի հետ խորհրդանշում է Nokia-ի տարածաշրջանում ամուր հետքն ու ներկայությունը։ Մենք պատրաստ ենք ապահովելու ամենաարդիական հեռահաղորդակցության ենթակառուցվածքները։ Ucom-ի ցանցերի արդիականացումն ու ընդլայնումը շարունակվում է, իսկ 5G ցանցի մասին մանրամասն տեղեկություններ Ucom բաժանորդները կարող են գտնել ընկերության պաշտոնական www.ucom.am կայքում։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։